Առանց զարգելի հետևորդներին շարունակում են կարևորագույն թեմաների քննարկումները այսպես եզրություն քաղաքագետ Ռոբերտ Պարքարյանի հետ։ Շնորհակալ եմ բարմակար մեզ միանալու համար եւ մեր հարցերին պատասխանելու պատրաստակամության համար։ Դուք հետևում եք Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին, խնդրեմ վերջին 4-5 օրերի փողոցային պայքարի վերաբերյալ ձեր գնահատական հանդիպման քայլերը ինչպիսին են, իշխանությունը ինչպես է իրեն դրսևորում, խնդրեմ։ Շնորհակալ եմ Բարիշյան, որ այս ժամը տրամադրեցիք։ Ուրեմն ես կարծեմ նախկին զրույցը, որ ունեցանք, եթե չեմ սխալվում, շաբաթվա սկզբին էր, 2-7 օրներ նախ կան ընդհանրապես սայթը, ուրեմն զանգվածային ցույցերի սկսվելը։ Եթե իշեք դուք ասեցիք, որ մենք ցանկություն կա որ ինչ-որ շարժումներ անել, եւ ես ասեցի սպասեք կսկսվի, եւ հիմնականում 2-7 օր պանից տեսանք հասարակական ընդվզումները եւ քաղաքացիական անհնազանդությունը սկիզբ առավ քաղաքում։ Եվ բավական ակտիվացավ ու գնալով կարծում եմ դուք երկու վկայեք, որ այդ անիվը սկսեց փափը ստանալ եւ ժողովուրդն էլ գնալով սկսվում է ընթարացել, մինչեւ 3 կարծում եմ արդեն միշտ որ պիկի էր հասել եւ ժողովուրդը արդեն հավաքվեց ազգային ժողովի դիմաց եւ պաշտպանապես, այսինքն ազգային ժողովի նիստի ընթացքում Նիկոլ Փաշինյանի ներկայացվեց հրաժարականի ուրեմն պահանջը։ Ես կարծում եմ ընթացքը լավ է եղել մինչև այս ժամանակ, այսինքն այն որ մենք ակնկալում էինք, որ այս անիվը սկսի փափ հաղորդել, դա ստացվել է եւ գնալով շարժումը ճանապարհ ստանում, բայց ես կարևորը արդյունքն է, տեսնենք հիմա երբ արդյունքի կհասնի, ինչպես 3 Նիկոլ Փաշտանի պահվածքից երևաց ազգային ժողովում, ինչպես որ բոլորս էլ կարծում եմ կարող ենք արդեն կանխատեսել, այդքան հեշտ հանձնվողը չի եւ փորձելու ամեն կերպ այնպես ձևացնել, որ իրավիճակը ինքը վերահսկում է, որ ընդդիմությունը թույլ է, որովիցա բան չի կարողանալ, այս ամբողջը ձևական են, մի քանի օրից կվերջանան, բայց ես կարծում եմ շուտով հույսով եմ, որ ինքը կպարտավորվի հաշվել այս իրողության հետ, որ իր իշխան ինքը այլևս իշխանություն չունի այս իրավիճակում եւ պարտավոր է հրաժարվել իշխանությունից եւ լսել ընդդիմության իրականությանը։ Բարմարգան, երեք ինչ տեղի ունեցավ, որովհետեւ մենք երբ որ Բաղրամյան փողոցում էինք, շատ իրադարձություններ հետո արդեն հասկացանք ինչ է տեղի ունեցել, որովհետեւ լայվ անդատեցին ազգային ժողովից, նաև վերջում գտնվող քաղաքացիները, օրինակ ինձ համար տեսանելի չէր, թե Դեմիրճան փողոցում զորք են կուտակել, երբ որ հետո կադրերը նայում են, տպավորությունը, որ Նիկոլ Փաշինյանը վախեցավ եւ փախավ ազգային ժողովից, որովհետեւ դեռ հարց ու պատասխանին 10 հարց կար, դա ընդհատեցին, ընդպիճում հայտարարեցին եւ կադրերը ցույց են տալիս, որ ընդդիմությունը դեռևս այժմ դալիճում է։ Փաշինյանը թիկնապաների ուղեկցությամբ շտաբ դուրս եկավ։ Սա վախի դրսևորում էր, վախեցավ եւ փախավ Փաշինյանը, թե կարող ենք այդպես չգնահատել։ Չէ, ուղղակիորեն վախեցավ եւ փախավ, այսինքն ես որը տնից էի հետեւում YouTube-ի ալիքերով, շատ բարձր էր, իհարկե առաջի վարկանին տպավորությունս ուրիշ էր, բայց հետո երբ որ կադրերը տեսա, նոր հասկացա իրողությունը ինչ է եղել։ Եկ գիտեք, ես կարծում եմ այս մարտիկ շատ լավ գիտակցում էին, որ ազգային ժողովի դահլիճում ինչ է տեղի ունենալու եւ նախապատրաստվել են, այսինքն ես որ հետեւում էի լայվով խորհրդարանի երբ որ բացվեց, այսինքն նիստը որ սկսվեց, ընդհանրապես միայն տեսախցիկները կենտրոնացած էին ԿՊ պատգամավորների վրա, որովհետև ժամանակ ցույց չտվեց, ուրեմն ընդդիմության բաժինը, թե հակառակ միշտ որ լինում էր ցույցերի տալիս երկու կողմերը, դա որովհետև ուտեմ գիտեին ինչ որ մի բան այդտեղ կատարվելու է չեղավ, ցայն անջատված էր լրիվորեն ընդդիմության բաժինը, այսինքն չկար եւ այնպեսի տպավորություններ եւ կարծես նախապես մտածված էր, որ ինչ ա դինելու իրան հրաժարականի պահանջը ներկայացնելու եւ տեսախցիկ ուղղակիորեն ֆիքսում էր Նիկոլ Փաշինյանին, այդ այդ ցինիկ պահված որուներ, որ սկսեց ծապտալ, այ տեսակ փախան ու միայն դա արձանագրեց եւ վստաբար մի շարք մարդիկ, ովքեր տնից հետեւում էին տեսախցիկների միջոցով, այնպեսի տպավորություն ստացան, որ այ տեսեք ընդդիմությունը ասելիք չուներ եւ Նիկոլ Փաշինյանը էլի հաղթեց եւ ծապ տվեց։ Բայց հետո ինչպես երբ որ դուք ասեցիք, արդեն այսպես ասած մյուս անկյունից տեսախցիկներ, որ կային դուրս եկան եւ հրապարակացին տեսանյութերը, պարզվեց, որ իրականությունը այլ է եղել, ընդդիմությունը ոչ թե փախել է, այլ իրականության մեջ դրանից հետո բանավեճի է բռնվել Նիկոլ Փաշինյանի հետ, եւ իրականության մեջ մի փոքր բանավեճից հետո ոչ թե ընդդիմությունն է, որ փախնում, այլ Նիկոլ Փաշինյանն է, որ ազգային ժողովից փախնում է, ուրեմն Ալեն Սիմոնյանը անմիջապես հայտարարում է կարգ վերականգնելու համար ընդմիջում, եւ ընդմիջումից հետո էլ ուրեմն տեսակ որ թեև բավական մի քանի հոգի արձանագրվել էին, արդեն գրանցվել էին, որպեսզի հարցեր տան ազգային ժողովի կառավարությանը, միայն Վագն Ալեքսանդրյանը իր հարցը ուղղեց, որ դա է կարծեմ արդեն մտածված որոշված է, որ ինչ հարց պետք է տրվի, Նիկոլ Փաշյանը պատասխանեց ու մյուսները հարցերը հանեցին ու մի տեսակ
հերացա դալիճից, որտեղ շատ բարձ էր մտահոգություն ունեին, որ դրսում իրավիճակը զեկուցվել էր իրենց, որ գնալով կարող է սրվել, հատկապես որ օրը դեռ երեկոյան էր, հավանաբար շատեր աշխատանքի էին, մտահոգություն ունեին, եթե նիստնի փոքր երկարի, հնարավոր է, որ արդեն աշխատանքային ժամ ավարտվի, ժողովուրդը դրսում էլի ավելի է ժողովրդի կուտակում է լինելու և իրենք լուրջ դժվարության են հանդիպելու։ Հետո որ մտածեցին, քանի դրսում այդ կուտակումը չի եղել, կարողանան իշխանություն ի ստավարտեն ազգային դահլիճից, ազգային ժողովի դահլիճից թողնեն հեռանան, ինչեւ անախորժ ինչ-որ վիճակի մեջ են հանդիպել։ Հետո բայց այս ամբողջ իրողությունը, եթե ուզենք հարագումարի բերենք, շատ պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը, թեև տեսախցիկների առաջ ինքը իր պատգամավորները տեսարան կազմակերպեցին իրենց ծափերով, բայց ես կարծում եմ այս հարցում ընդդիմությունը շատ ավելի հաջող գործեց, ընդհանրապես թույլ չտվեց Նիկոլ Փաշինյանին, որպես իր մանիպուլացիայի դիմա դնի, բարձր որ ուզում էր հարցը թեման շեղել դեպի մեկ այլ ուղղությամբ, թալան, էլի դուք, այլ փալանչիներ, այլ նախկիներ, այդ ամենը դուք եք մեղավոր, բայց կանխվեց և թույլ չտվեցին իրան դա անելու, միշտ հենց այդտեղ ավարտվեց, և կարծում եմ հիմա արդեն բոլորս տեսանք իրականությունը ինչ է տեղի ունեցել։ Պարոն Արքան, երեք մենք տեսանք նաև տասնյակ հազարավոր քաղաքացիներ փողոցում, աճը դեռևս կա, բայց մենք նաև տեսնում ենք, որ իշխանությունը շատ ակտիվ աշխատում է ընդդիմության դեմ։ Մասնավորապես տեսեք, դուք շատ հետաքրքիր նկարագրեցիք իրավիճակը, մենք Բաղրամյան փողոցում, ասենք չհասած Դեմիրճյան, այսինքն մենք անգամ տեղեկատվական բանի զոհ էինք դառնում, որովհետև տպավորություններ, այո, հենց այդ տեսախցիկների խնդիրը, խոսափողների խնդիրը, երբ որ անջատվում էր, մեզ համար տպավորություն էր, որ ընդդիմությունը ուղղակի ռեալ փախավ, որովհետև դուք հիշում եք, Փաշինյանը այդպես էլ ասել, թե փախեք, բայց իրականում ինքը փախավ։ Հենց այդ պահին Ագնեսա Խամոյանը, Գեղամ Մանուկյանը մոտեցել էին և մատ էին թափ տալի Նիկոլ Փաշինյանի վրա, ինքը չդիմանալով այդ ճնշմանը շատ արագ հեռացավ թիկնապանիրը։ Եվ Ասպրանը, Աննա Գրիգորյանը, ուրեմն Աննա Մոտեշյանը կարկար լոզուկ էի տալիս իր դեմ կանգնած։ Այո, ինչպես անել, որովհետև իշխանության ձեռքին տեղեկատվական հոսքերը շատ ավելի մեծ են, հնարավորությունները շատ ավելի մեծ են, ավելի լայն հնարավորություններ ունեն։ Եվ մենք տեսնում ենք, որ այո, անընդհատ ընդդիմության վրա ճնշում կա։ Երեք դուք գիտեք, որ թրքահաճո մի դերասան Սոս Ջանիբեկյանը հայտնվեց ցուցարարների մոտ, իմ գնահատմամբ արդարացի գնահատականի արժանացավ ցուցարարների կողմից, որտեղ մարդ, որը ծառայում է այս իշխանություններին և ծառայում է լկտի ձևով ցուցարարներին, քաղաքացիներին, բոլորին թալանչի, լափամանից օգտվող անվանող, շատ արժանի գնահատական ստացավ փողոցում։ Ինչպես անել, որ իշխանության այս տեղեկատվական հարցակումները իրենց նպատակին չհասնեն։ Կարծեմ նաև մեր որպես լրատվական, նաև ձեր, նաև որպես այդպես ասած ակտիվիստներ մենք դրսում, մեր պարտականությունը որպեսզի կարողանանք լուսաբանել, օրինակ հենց այս զրույցների ընթացքում կարծեմ պիտի ժողովրդին տեղյակ լինել իրականության մեջ ինչ է տեղի ունենում։ Ես կարծում եմ ճիշտ է, նրանք իրենց այդ հարցակումները իրականացնում են, բայց ժողովուրդը կարծում եմ արդեն եկել այն գիտակցության, որ կարծում եմ այլոց Նիկոլի հետ նման պահվածքը շատ էլ այդպես ուժեղ տպավորություն չի թողնում ժողովրդի վրա, նախկինի պես այդպես, որ հրճվում էին այդ հրճվանքը, կոնե ոգևորություն իր կողմնակիցներ մոտ, ես կարծում եմ չի լինելու, որտեղ կարծում եմ արդեն բոլորը հասկացել են իրականության մեջ ինչ է տեղի ունենում և ինչ են կատարվում։ Այնուամենայնիվ անհրաժեշտ է այս թափը պահպանելը փողոցում և շարունակել պայքարը։ Բայց գիտեք, ես մի անգամ չեմ ձեր զրույցի ժամանակ ասեմ, որ իշտեղ էլ գրել եմ նաև, մի հատ օրենք կա քաղաքագիտության մեջ, 2.5% օրենք են իրենացում, դա սա ապացուցված օրենք է, ուրեմն քաղաքագետների և ասարակագետների ուսումնասիրությունն է, ինչ-որ մի խումբ շուրջ 323 ուրեմն տարբեր նման շարժումներ ուսումնասիրության են ենթարկել վերջին 16 տարիների ընթացքում, դա այն շարժումները, որոնք ոչ խաղաղ են եղել, եւ թե նրանք, որոնք բրդություններով են եղել, բրդությունների են զուգակցված եղել, եւ եկել են այն համոզման, որ ընդհանրապես խաղաղ ցույցերը շատ ավելի հանգիստ են արդյունքի անցնում, քան բրդալի ցույցերը, քանի որ այդ բրդալի ցույցերը բնականաբար իշխանություններին հալածանքներ գործադրելու իրավունք են տալիս, եւ մի կարեւոր օրենք կա, որ եթե հասարակության 3.5% միայն ակտիվանա եւ փողոցում լինի եւ շարունակի մնալ փողոցում, իշխանությունը անպայման փոխվում է, այսինքն չի կարողանալ դիմադրել։ Հիմա մեր դեպքում, եթե հաշվանենք Հայաստանի ժողովրդի մոտապես 2.5 միլիոն, եթե այդպես նկատի առնենք, մոտրապես եթե հնարավոր լինի 80,000 ժողովուրդ բերել փողոց և պահել առնվազն մեկ շաբաթ փողոցում, այս իշխանությունը վարկյան է իր հեռանալը և չի կարող դիմադրել։ Իհարկե, ես կարծում եմ, դեռ այդ ժողովուրդը մենք փողոցում անկեղծ պիտի ասեմ, որ չունենք,
բայց դա մի փոքր մեծ ժամանակ պիտի կարողանանք շահել, որ այդ ժողովրդին վերենք փողոց եւ փահենք, բայց նկատի առնելով նաեւ այս իշխանության վարկակիցը, որ ունեցել է ձախողումները, որ ունեցել է, ես կարծում եմ մենք այդ 3.5%-ն էլ գուցե կարիք ունենանք եւ շատ ավելի քիչ թվով ակտիվ մասնակցությամբ հնարավոր է այս իշխանությանը հաղթել։ Գիտեք, ես կարծում եմ այս իշխանությունը շատ ավելի շուտ ճակ կտա, քան ասենք հանրապետական ժամանակին 2018 թվականին ճակեց, որտեղ այդ մարտիկ այդ պատգամավորները, որ երեք ծափ էին դալիս Նիկոլ Փաշինյանի համար ցինիկ կերպով, բոլոր SMS-ներով, հաղորդագրություններով Նիկոլի կողմից ուղղորդվող մարտիկ են, դրանք որովիչը գաղափարի շուրջ համախմբված են այդտեղ, Նիկոլի անձի շուրջ են համախմբված եւ մի շարք գաղափարներ, որ ինքը տարածել է այդտեղ։ Հիմա այդ ստերը բոլորի համար բացահայտվել են, արդեն բոլորը արդեն գիտեն, որ այս մարդը ստախոս է, իտված խոստումները, որովից է մեկ բանը չի կատարել։ Այդ գաղափարական հիմք հիմա գոյություն չունի ժողովրդին իրաշուրջ պահելու համար այդ թիմարկիչներին։ Մնացած իր անձի համար, իշխանությանը կպած մնալու համար, ազգային ժողովի լավամանից չբաժանվելու համար առաջում ծափ են տալիս, բայց առաջի վարկյանին, որ զգացին Նիկոլի իշխանությունը երերել է, վստահ եղեք, նրանք առաջինն են թռնելու Նիկոլ Փաշինյանի վրայից, եւ այդ իշխանությունը շատ ավելի արագ է ճակտալու նրանից, որ Նիկոլ ուրիշն է պահել։ Ես կասեմ, դա օրերի հաշիվ կլինի, եթե մենք կարողանանք ժողովրդին փողոցում պահել։ Ես ներերեցություն եմ, ընդ որում ձեր խոսքին որպես հավելում ասեմ, դուք եթե հետևել եք իմ եւ Գեղամ Մանուկյանի զրույցին ազգային ժողովի պատգամավոր, երեք պարոն Մանուկյան հետաքրքիր բացահայտում արեց, պարզվում է, որ պատերազմից անմիջապես հետո, նոյեմբերի 9-ից անմիջապես հետո եղել են ԿՊԱ-ական պատգամավորներ, որոնք պատրաստ են եղել դեմ դուրս գալ Նիկոլ Փաշինյանին $20,000, այո, գումարի դիմաց։ Դու պարզ է, ընդդիմությունը իհարկե ճիշտ է արել։ Մարդիկ էս են արել, ուրիշ բան չեք կարող այնտեղ սпасել։ Ես մարդիկ գումարի համար կպել են Նիկոլին։ Իհարկե ճիշտ է արել, որ չի վճարել նրանց, որովհետև այդպես գնված պատգամավորները իհարկե երբեք սկզբունքային չեն լինելու, ասենք Փաշինյանն էլ կարող էր հետո $30,000 տալ եւ իրենք հետ կվերցնեին իրենց քվեարկությունը, այնպես որ կարծում եմ այստեղ շատ ճիշտ է արել, որովհետեւ հայրենիքի համար պետք է անել համոզվածությամբ, սկզբունքներով եւ ոչ թե գումարի դիմաց։ Այդ մարդիկ արդեն մարմնավաճառների են նման։ Իդեպ Գեղամ Մանուկյանը նաեւ ասաց, որ նրանք այսօր էլ ԿՊ շարքերում են։ Ես էլ պատերազմից հետո տասնյակի հասնող ԿՊԱ-ականների հետ հանդիպել եմ, քննարկել եմ, իրենց ամբողջ մտահոգությունը այն էր, որ ոչ թե որ Նիկոլ Փաշինյանը դավաճանը, այլ ինչ կլինի իրենց հետ, եթե Նիկոլ Փաշինյանին ընդդիմությունը չկարողանա հեռացնել։ Այնպես որ Փաշինյանը այսպիսի հենարան ունի ազգային ժողովում, իհարկե կարողանում է վախի ճնշման տակ պահել այդ մարդկանց մեծ մասին, բայց այնուամենայնիվ արձանագրենք, որ այդ մարդիկ այդպիսին են, առնվազն 40-50%-ը։ Մնացած իհարկե ունեն շահեր, փողեր եւ Փաշինյանի հետ հարաբերություններ, բայց դա մեծամասնության մասին չի իհարկե, խնդրեմ։ Ուղղակիորեն դա է, եթե նայեք, դուք ասիք ինքն ունի մերձավորների մի փոքր օղակ իր շուրջ, իր մոտիկ կանգնած մարդիկ են, Գրզոն, Անցանի Քոչարյան, Վիլեն Խաչատրյան, այդ կարգի մարդիկ անր, դա դրանք բոլորը իր շուրջ առաջի օղակն են, բայց դրանից հետո հիմա դուք կեցայք ձեզ ասեմ, օրինակ 70-րդ պատգամավորի անունը, կարծեմ Հայաստանում որիցե մեկը չի մանա ով է, կպվի 70-րդ պատգամավոր, գիտեք այդ մարդիկ հենց այսպես ուղղակիորեն հավաքվել են այդտեղ, մտել են մի օր ԿՊ-ի գրասենյակ, մի հատ դիմոմլոգի են լցրել, ուրեմն պատկերացնու՞մ եք։ Նայեմ եմ ես։ Այո։ Ուրեմն անջատ։ Ուրեմն մտել եմ մի օր ԿՊ-ի գրասենյակ, մի հատ դիում են վերցել, առանց որիցը գաղափարական կապ ունենալու, մտածելով որ իրենց համար զարգացման ճանապարհը ԿՊ-ն է, ժամանակավորապես անդամակցել են ԿՊ-ին, ուրեմն ինչ որ տեղ հասնել համար։ Ժամանակին նույնն էլ հարաբերական կուսակցության հետ, մարդիկ կարծում են, որ հարաբերականը հավերժ իշխանության է մնալու, եթե ինչ-որ պաշտոն էին ուզում ստանալ, ամենակարճ ճանապարհը ինչ-որ դիրք սպասել, ինչ-որ պաշտոնը ստանալու, ինչ-որ մենա շնորհիտ իրանալու համար հարաբերականի անդամ դառնալն է։ Ու երբ որ տեսան դրանից կտրվում են, առաջինն են նրանք բոլոր ցա, եւ տեսակ մի անգամից հարաբերականի անդամների տիպը 1/10-ի չէ, եւ մնացին այն մարդիկ, ովքեր իսկապես հարաբերական գաղափարը մակիսում են։ ԿՊ-ն նույնիսկ այդ գաղափարը չունի, Նիկոլ անգամ ասել, որ մենք իզմի չենք հետևում, այսինքն նույնիսկ այդ գաղափարն էլ, որ այդ մարդկանց ավարտի իր շուրջ գոյություն չունի այդ կուսակցությանը։ Հետևաբար այո, ես կարծեմ Նիկոլ Փաշինյանը ինքն էր գիտակցել, որ շրջապատ ունի, երեք ես ազգային ժողով որ դուրսից նայում էի, մի քանի շեր տարբեր մակարդակի անվտանգության ուժեր էին հասնում։ Միայն Դեմիրճյան փողոցը մի քանի տասնյակ շարքերով ոստիկանները փակել էին, վահաններով,
զինված մա դրսում էր ես որտեվ այդու մի բա ազգային ժողովի դուրը ֆիքսեցինք ուրեմն առաջ այդ լուսաձայնային նռնակներն էին տեղադրել հետո զինված ավտոմատավորները հետո դիպուկ այո իսկ այդ այդքան վերջի բացի դիպուկ այդ վերջում աշխարհերի վերևը կանգնած էին ռազմական զենքերով գնդացյուներով կանգնած մարդիկ ասի գսա լրիվանեն անորմալ երևույթ է աշխարհում ցույցեր ծրելու համար կան յուրահատուկ զենքեր, ռետինե գնդակներ արտակող, բայց մի բան որ ֆիքսեր ես նկատեցի այդ մարդու զինվոր այդ մարդու ձերքին ռազմական զենք, այսինքն գնդացիր ուղղակի դրանից դա տարօրինակ երևույթ է հույսով եմ միջազգային հանրությունը դա ֆիքսելա որ ինչպիսի զենքերով է պատրաստ Նիկոլ Փաշինյանը դիմակայել իր դիմադիրներին եւ ինչպես Իշխան Սաղաթելյանն էլ ասաց այդ մարդը արյուն է ուզում բայց չպետք է իրան ցույց տալ դա անել որովհետեւ դա հիմք կծարայի կծար իրան որպեսի կարողանա ավելի բյուտ կերպով ճնշել այս ցույցը պիտի հնարավորինս խաղաղ կերպով այս ամբողջը հասնել ավարտին ասում եմ երեք դժվար չէ լինի այսպես ասած ժողովրդի միանգամից այսպես ասած բախումների տանել ազգային ժողովի դիմաց իրավիճակը սրել բայց ասում եմ խոհեմ չէ լինի քանի որ դրանից միայն Նիկոլն է շահելու այդ պահին մի երկու հատ արյուն այդ թափեր այդտեղ արդեն էլ չէ հնարավոր չէ այս ամբողջը հավաքել ես ասում եմ պիտի համբերատար լինել եւ փորձել ժողովրդին բերել փողոց, բայց միևնույն ժամանակ նաև վտանգը կա, որ ժողովրդին չես կարող մեկ ամիս փողոցում պահել առանց որից հստակ արդյունքի հասնելու։ Վերջապես ժողովուրդն էլ միտեղ օգնելու է եւ գնա։ Նիկոլն էլ ժամանակին 2018 թվականին դա լավ էր գիտակցում եւ եթե հիշեք, ինքը մոտավորապես 6 օրվա ընթացքում կարողացավ հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականի, այսինքն ապրիլի 17-ից մինչեւ 23 6 օրվա ընթացքում կարողացավ ժողովրդին բերել փողոց, պահել փողոցում եւ 23-ին իրավիճակը այնպես անել, որ Սերժ Սարգսյանը պարտավորվի հրաժարական տա։ Գուցե գուցե մեջամ եւ գիտեմ եթե ժանակ հնարավոր լիներ մի քիչ դիմադրել Սերժ Սարգսյանը մի քիչ այդպես էլի արդյունքի չանգեր հավանաբար այդ շարքերը կսկսեին գնալով նոստալալ եթե արդեն ամիս լիներ փողոցում որից եմ արդեն գուցե կանգնարջիներ Նիկոլի Տիկունքին նույն վտանգը այսօր մեզ է սպառնում կարծեմ ընդդիմությունը հավանաբար գիտի ինչ է անում հույսով եմ որ գիտի ինչ է անում որտեղ երկար ժամանակ այն ամենայնիվ այս փիքի վրա չես կարող ժողովրդի ոգևորությունը պահել միտը էլիքս սկսել հավասար մտածել որ տեսակ ես անգամ էլ էլի չեղավ ու նույն հուսահատությունը նույն հասարակությունը ես հույսով եմ որ գոնե առաջիկա օրերին ինչ որ շարժում կլինի եւ չգիտեմ մի բան ինչի հուշնա որ գուցե հունի մայիսին մեզ համար քարատոն դառնա ես անկեղծ ասած հույս ունեմ դա կլինի մեզ համար հենց այնպես որ Նիկոլ Փաշինյանը դրոշի օրը ադրբեջանին նվիրեց Շուշին եւ փորձեց որտեղ է նրանք դատոնեն գոնե կյանքում մի հատ դրական գործ կանի այդ մարտը մեր երաթոնը կանի քարատոն քրաժարվի եւ թողնի որ մենք գոնե տրալով մի քիչ մեր այդ ամբողջը երկու տարվա ցավերը սփոփ։ Շնորհակալ եմ պարոն Մալքյան, հետաքրքիր զրույցի համար մենք շարունակենք ձեզ հետ քննարկել առաջիկա իրադարձությունները եւ նաեւ եզրահանգումների կնացը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հաջողություն։